Ազգային ժողովի Հայաստան խմբակցության անդամ Արմեն Չարչյանին կալանավորելու որոշումը նրա պաշտպաների Ալեքսանյանը անօրինական է համարում։ Պարոն Չարչյանը մոտ 1 ամիս արդեն գտնվում էր ազատության մեջ։ Ոչ մի ազդեցություն դատավարության մասնակցի նկատմամբ չի եղել, անգամ փորձ չի արել քննությունը խոչընդոտելու ուղղությամբ։ Այս մասին 24 News-ի հետ զրույցում ասել է պաշտպանը։ Հիշեցնենք, որ վերաքննիչ քրեական դատարանը որոշում է կայացրել Իզմիլյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն Հայաստան խմբակցության անդամ Արմեն Չարչյանին կալանավորելու վերաբերյալ։ Մինչ այդ դատախազությունը բողոքարկել էր առաջին Ատյանի դատարանի որոշումը խափանման միջոց կալանքը փոխելու մասին։ Պաշտպանը ընդգծել է, որ Չարչյանն այլևս Իզմիլյան բժշկական կենտրոնի տնօրենը չէ, և եթե միջդատական վարույթում դատարանը մտավախություն է ունեցել, որ նա տնօրեն լինելը ազդեցություն կգործի, ապա հիմա նման ազդեցություն լինել չի կարող։ Մենք ոչ իրավաչափ ենք համարում վերաքննիչ դատարանի որոշումը։ Գուցե դատավորը ներքին վախեր ունի, իր շողքից է վախենում, ում դրա համար էլ նման որոշում է կայացրել։ Եթե այդպես է, ուրեմն նա դատավոր աշխատելու բարոյական և ոչ մի այլ իրավունք չունի, ասել է Ալեքսանյանը։ Նա տեղեկացրել է, որ շاؤنակելու են պայքարն ու նոր միջնորդություն են ներկայացրելու գրավ կիրառելու վերաբերյալ։ Հարցին, այսինքն մտավախություն ունեն, որ գուցե դատավորը հրահանգներ է ստացել, պաշտպանը պատասխանել է. Կարող եմ ենթադրություններ ունենալ, քանի որ այն ինչ կատարվեց պարոն Չարչյանի գործի շուրջ վկայում է այն մասին, որ գրավը կարող է ապահով հովել վերջինիս պատշաճ վարքագիծը գործի քննության ընթացքում։ Ալեքսանյանը ընդգծել է, որ եթե 1 ամսվա ընթացքում Չարչյանը ոչ մի ոչ իրավաչափ գործունեություն չի կատարել, նշանակում է, որ առաջին Ատյանի դատարանի կանխատեսումը ճիշտ է եղել։ Ես վստահ եմ, որ դատավորն էլ այդ շատ լավ հասկանում, բայց եթե այս ամենը հասկանալով այլ որոշում է կայացնում, ուրեմն ողջամտորեն կարող եմ ենթադրել, որ նա ինչ-որ ներքին վախեր ունի, ու խորհուրդ կտամ գնա այդ ներքին վախերը բուժելու, ասում են դրա դեմ բուժում կա։ Փոփելով խոսքն ասել է Արմեն Չարչյանի պաշտպանը։